Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, դեռևս նախորդ տարի ընդունվեց բարձր տեխնոլոգիաների ոլորտի պետական աջակցության մասին օրենքը, որից բխող համապատասխան կարգավորումները պետք է իրականացվեին։ Առիթ ենք ունեցել նախկինում կառավարությունում քննարկել հարկային արտոնությունների հատվածը, որը վերաբերում էր թե շահութհարկին, թե գիտահետազոտական աշխատանքների մասով, եկամտահարկի եւ այլ հարկատեսակների մասով կարգավորումներին։ Այժմ այս նախագծով ներկայացնում եմ պետական աջակցության կարգերը սահմանելու մասին կառավարության որոշման նախագիծը, որով փաստորեն երեք ուղղություններով կառավարությունը աջակցություն է սահմանում տնտեսվարող սուբյեկտներին բարձր տեխնոլոգիական ոլորտում գործունեություն ծավալող, որոնց գործունեության, տնտեսական գործունեության գործակիցը 90 եւ ավել տոկոս պետք է կազմի բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ Առաջին ուղղությունը աշխատանքային միգրանտներն են, այսինքն այն աշխատակիցները, որոնք տնտեսվարող սուբյեկտները ներգրավել են 2022 թվականի մարտի 1-ից սկսած, որոնց համար, որոնց ուղղությամբ տնտեսվարողները եկամտահարկ չեն վճարել մինչև այդ պահը։ Երկրորդ ուղղությունը դա նոր աշխատակիցների համար սահմանված աջակցությունն է եւ մասնագիտական կադրերի վերապատրաստման համար սահմանվող աջակցությունն է։ Մասնավորապես աշխատանքային միգրանտների ներգրավման պարագայում ուզում եմ հիշեցնել, որ եկամտահարկի 60%-ի չափով պետական աջակցություն է տրվելու ընկերությունների մինչև 2025 թվականի դեկտեմբերի 31-ը, իսկ 2026 թվականի հունվարի 1-ից սկսած արդեն ուղիղ աշխատակիցներին է տրվելու այդ աջակցությունը, միգրանտներին։ Ինչ վերաբերում է նոր աշխատակիցներ ներգրավելու պարագայում, տնտեսվարող սուբյեկտները կրկին եկամտահարկի 60%-ի չափով պետական աջակցություն են ստանալու, իսկ վերապատրաստման պարագայում ընկերությունները ստանալու են 50%-ի չափով 3 ամիսների համար պետական աջակցության, եկամտահարկի 50%-ի չափով աջակցություն պետության կողմից։ Այս ընթացքում մենք ուրեմն մշակել ենք հարթակ, որը մինչև ապրիլի 21-ը մենք կհրապարակենք։ Ապրիլի 21-ից մինչև մայիսի 20-ը ընկած ժամանակահատվածը տնտեսվարող սուբյեկտները, ընկերությունների տնօրենները կամ նրանց կողմից լիազորված անձինք, որոնք ԲՊՌ-ում գրանցված են, Ես եմ համակարգի միջոցով կնույնականացվեն եւ այս հարթակի միջոցով կդիմեն ընդամենը մեկ կոճակ սեղմելով, կդիմեն այդ հարթակին պետական աջակցության ծրագրերից օգտվելու համար եւ առաջին եռամսյակի համար, այսինքն հենց պետական աջակցությունը ընկերությունները ստանալու են եռամսյակը մեկ եւ առաջին եռամսյակի համար այդ ընթացքում կստանան համապատասխան ուրեմն աջակցությունը։ Մենք այս պահին դեռևս հարթակը իրականացնելու ենք այն նույն սկզբունքով, ինչ նախկինում բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը իր պետական աջակցության ծրագրերը իրականացնում էր, սակայն հուլիսից սկսած մեր նախարարության եւ Հայաստանի տեղեկատվական համակարգերի գործակալության գործընկերների համատեղ ջանքերով կստեղծվի համակարգը ինքնաշխատ ավտոմատ, ուրեմն համակարգ, այսինքն դա կնշանակի, որ ըստ էության որպես այդպիսին մենք ստուգելու եւ պետական եկամուտների կոմիտեի գործընկերների հետ յուրաքանչյուր տվյալը ստուգելու անհրաժեշտություն չենք ունենա, ամբողջ համակարգը կլինի ինքնաշխատ սկզբունքով։ Այս ընթացքում այս կարգավորումը սահմանում է, որ ապրիլի 21-ից սկսած արդեն բոլոր ընկերությունները կկարողանան մուտք գործել այդ հարթակ եւ դիմել պետական աջակցություն ստանալու համար։ Շնորհակալ եմ, պարոն Հայրապետյան, բայց գուցե մի քիչ բան էր, ինձ համար բարդ է։ Հիմա մենք ում ինչի համար ինչքան աջակցություն ենք տալիս։ Ասենք տեխնոլոգիական ընկերությունը, այսօր աշխատում է տեխնոլոգիական ընկերությունը, ինչ պետք է անի, որ աջակցություն ստանա, կամ ասենք մենք հիմա ուղղակի այս ստատիկ վիճակով իրան աջակցություն ենք տալիս, թե իր մոտ ինչ-որ բան պետք է փոխվի, որ աջակցությունը ստանա։ Բոլոր այն տեխնոլոգիական ընկերությունները, որոնք մեր կողմից արդեն իսկ ընդունված տնտեսական գործունեության դասակարգիչներով համապատասխանում են, Այդ պարզ է։ Այդ ընկերությունները ստուգել են։ Ասում ենք ընկերությունը մեր աջակցության շահառու ընկերությունը, էսա, ինչ որ բանաձև ենք դրել, եւ այդ ընկերությունը պետք է այդ բանաձևին համապատասխանի։ Եթե համապատասխանեց, արդեն Դա բազային տվյալի մասին է, չէ՞, խոսքը։ Այո, այո։ 31 դասակարգիչների, տնտեսական գործունեության դասակարգիչների մասին։ Այսինքն դա նրա մասին է, որ պետք է մենք համոզվենք, որ ինքը տեխնոլոգիական ոլորտի ընկերություն է։ Վստահաբար։ Շատ լավ։ Հիմա ավելին մենք շատ կոնկրետացրել ենք, ասել ենք, որ եթե կա ընկերություն, որը իր զեկույցում նշվում է, որ օրինակ ընկերության 30%-ն է տեխնոլոգիական, չի կարող օգտվել այս աջակցության ծրագրերից։ Չափանիշը հստակ է, պետք է որոշակի իր շրջանառությունը, գործունեությունը որոշակի տոկոսով, դուք ասացիք 90%-ով համապատասխանի այդ չափանիշին։ Շատ լավ, համապատասխանում է։ Հենց համապատասխանեց, տալիս ենք աջակցությունը։ Ոչ, որոշակի այլ պահանջներ կան, դիցուք եթե 100,000 դրամից ավելի հարկային պարտավորություններ ունի ընկերությունը, պիտի մարի այդ պարտավորությունները, այս կարգերով այդ ամբողջը սահմանված է։ Հարկային պարտավորություն չունի, տալիս ենք այդ աջակցությունը։ Եթե ընկերությունը դիմում է, օրինակ, աշխատանքային միգրանտի ուղղությամբ 60%-ի չափով, եկամտահարկի 60%-ի չափով աջակցություն ստանալու ցանկացած աշխատակցի համար։ Հիմա պետք է մի րոպե, պետք է այդ աշխատանքային միգրանտ ասելով մենք նկատի ունենք դրսից կադր, որ ներգրավել են մեր մոտ աշխատանքի։ Այդ կադրը պետք է ռեզիդենտ լինի, այսինքն պիտի Հայաստանում ապրի։ Այո, Հայաստանի Հանրապետության քաղաքացի չպիտի լինի։ Հասկանալի է, բայց պիտի ապրի Հայաստանում։ Հիմա մենք ասում ենք այդ ռեզիդենտ աշխատողի եկամտային հարկի 60%-ը մենք վերադարձնում ենք, ճիշտ է։ 60%-ի չափով աջակցություն ենք ցուցաբերում, այո։ Վերջը 60%-ի չափով աջակցություն ենք ցուցաբերում։ Ընկերությանը։ Ընկերությանը։ Հիմա այդ աշխատանքային միգրանտը այս որոշման պահին պետք է աշխատելիս լինի, թե հաջորդիվ պետք է ինքը հրավիրի, թե էական չի։ Այս պահից սկսած ով էլ աշխատում է, այսինքն նկատի ունեմ, այս պահից սկսած վճարումներն ենք մենք, այս պահից սկսած իրողություններն ենք հաշվի առնում, ճիշտ է։ Հունվարի 1-ից սկսած։ Հունվարի 1-ից սկսած։ Բայց տարածվում է նաև այն աշխատանքային միգրանտների վրա, որոնք 2022 թվականի մարտի 1-ից տեղափոխվել են Հայաստան ու ներգրավված են այս ոլորտում։ Սա արվել է նաև այն պատճառով, որ 2022 թվականի մարտի 1-ից սկսած մեծ հոսք ենք ունեցել հենց տեխնոլոգիական ոլորտի ընկերություններ միգրանտների, եւ տարբեր ծրագրերով մենք փորձել ենք այդ ներուժը պահել Հայաստանում։ Շատ լավ, այդ պարզ է, պարզ է։ Հիմա այս պահի դրությամբ ձեր ասած կատեգորիայի մարդկանց եկամտային հարկի 60%-ի չափով մենք աջակցություն ենք ցուցաբերում։ Հիմա իսկ այն մարդկանց համար, ովքեր 10 օրից կարող է ընդունվեն աշխատանքի, մի ամսից ընդունվեն աշխատանքի, 2 ամսից ընդունվեն, իրancs դեպքում էլ է այդ աջակցության ծրագիրը գործում։ Այո, արդեն հուլիսի 21-ից օգոստոսի 20 ընկած ժամանակահատվածում երկրորդ եռամսյակի համար ընկերությունները կարող են դիմել բնականաբար։ Այսինքն ամեն եռամսյակ հետահայաց նայում եմ, ով եղել է իրանց համար փաստացին վճարում։ Որովհետև այստեղից սկսած 10 օր անց բնականաբար երկրորդ եռամսյակի մեջ են ընկնում այդ նոր աշխատակիցը։ Այսինքն ամեն եռամսյակ հետահայաց նայում ենք, հաշվարկում ենք, շատ լավ։ Ավելին ասեմ, պարոն վարչապետ։ Մի րոպե, մենք մի հոգու մասին խոսեցինք։ Հիմա թվի սահմանափակում ունենք ամեն ընկերությունում։ Ոչ։ Այսինքն եթե 1000 աշխատող լինի, 1000 աշխատողի եկամտային հարկի չափով վերադարձնում։ Ուրախ կլինենք։ Աջակցում ենք։ Շատ ավելին ասեմ, այդ ընկերությունը նաև կկարողանա նոր աշխատակցի մասով եւս 60%-ի չափով եկամտահարկի չափով վերադարձ ստանալ։ Որ նոր աշխատակցի։ 10 օր անց, երբ աշխատանքային միգրանտը չէ ներգրավում, օրինակը դուք բերեցիք, այս պարագայում կկարողանա եւ այդ ուղղությամբ դիմել պետական աջակցություն ստանալու համար, որովհետեւ կարողացել է դրսից բարձր որակավորում ունեցող աշխատակից ներգրավել, ինչպես նաև ստեղծել է նոր աշխատատեղ։ Բայց կներեք, դա քիչ առաջ մեր քննարկած դեպքից ինչով է տարբերվում ձեր ասածը։ Չի տարբերվում, պարոն վարչապետ։ Նկատի ունեմ ընկերությունը երկու ուղղությամբ կարող է դիմել 60% ստանալու համար։ Մի մարդու գծով մեկ աշխատանքային միգրանտ ներգրավելու պարագայում երկու տեսակի աջակցության համար կարող է միաժամանակ դիմել։ Ոնց երկու, երկրորդ տեսակը ո՞րն է։ Երկրորդ տեսակը երկրորդ ուղղությունն է, այսինքն էական չէ մի աշխատանքային միգրանտը։ Երկու անգամ նույն մարդու համար։ Այո։ Նույն մարդու համար մի հատ եկամտային հարկի 60%-ի չափով, մի հատ էլ ինչի չափով։ որովհետև ստեղծել է նոր ինչի չափով։ Եկամտահարկի 60%-ի չափով, բայց եղավ եկամտահարկի 120%-ը, ոնց։ Այո, այո, բայց մենք այլ կարգավորում ենք դրել օրենքով սահմանված, որ բոլոր տեսակի արտոնություններից օգտվելու պարագայում ընդհանուր վճարվող եկամտահարկի 50%-ից ավելին այսպես թե այնպես մենք չենք վճարելու ընկերությանը։ Մի րոպե, ես լավ չհասկացա։ Հիմա կա մի հոգի աշխատանքային միգրանտ, մի հոգի։ Մի հոգի աշխատանքային միգրանտ կա, եկել է եռամսյակը, ես դիմում եմ, ասում եմ, այս աշխատանքային միգրանտի եկամտային հարկը ես վճարել եմ 100 դրամի չափով, խնդրում եմ, ոնց հայտարարել եք, 60 դրամը ինձ հետ տվեք։ Մենք այդ 60 դրամը հետ ենք տալիս, ճիշտ է։ Բա երկրորդ մենք 120 դրամ ենք տալու, եթե հունվարի 1-ից սկսած նոր աշխատանքային միգրանտ են ներգրավում տեխնոլոգիական ընկերությունները, որովհետև սա եկամտահարկը ընդամենը հաշվարկի միջոց է։ Չէ, բան չունեմ ասելու, բայց ուզում եմ հասկանամ, հիմա հունվարի 1-ից ընդունված աշխատողի համար աշխատողի չէ, միգրանտի, սա շատ կարևոր է։ Հա, հասկանալի է, միգրանտն ենք քննարկում։ Մենք հիմա ինչ աջակցություն ենք տալիս։ Երկու տեսակի աջակցություն ենք տալիս։ Առաջինը եկամտային հարկի 60%-ի չափով։ Չափով։ Երկրորդը ինչ է։ Նորից եկամտահարկի 60%-ի չափով պետական աջակցություն ենք ցուցաբերում։ Բայց ոչ ավել, քան եկամտահարկի 50%-ը։ Ընդհանուր ընկերության կողմից, եթե բոլոր տիպի, բոլոր տեսակի աջակցություններից օգտվեն, Մենք մի հոգու մասին ենք խոսում, ուզում եմ հասկանամ, մի հոգու մասին։ Եթե մենք խոսում ենք առանձին դեպքի մասին, մի հոգու մասին։ Այո, եւ որպես աշխատանքային միգրանտ, որ ընկերությանը խրախուս... Մի րոպե, էլի կներեք։ Աշխատանքային միգրանտը եկել է եւ հունվարից աշխատում է, ամիս 1 միլիոն դրամ աշխատավարձ է ստանում։ Իրաց դեպքում էլ է 20% եկամտային հարկը։ 20%, 600,000 եկամտային հարկ է վճարել 3 ամսվա ընթացքում։ Մենք հիմա եկամտային հարց, մի րոպե, 600,000 դրամը, 360,000 դրամը այս աջակցության առաջին մասով վերադարձնում ենք դիմելու դեպքում։ Շարունակություն չեմ կարող հասկանալ։ Երկու հատ ենք վճարում։ Երկու հատ ենք վճարում, երկու հատ ինչ ենք վճարում։ Եկամտահարկի 60%-ի չափով գումար։ Այսինքն, եթե 600,000 եկամտային հարկ է վճարել, 720,000 դրամ իրան վերադարձնում ենք։ Ընկերությանը վերադարձնում ենք 720,000, եթե հունվարի 1-ից է։ Եթե մինչև հունվարի 1-ն էր միգրանտ, բնականաբար միայն միգրանտի գծով է ստանալու, այսինքն չի համարվելու նոր աշխատող։ Իսկ եթե ապրիլի 1-ից։ Երկուսը։ Բայց հունվարի 1-ից 26 թվականի արդեն ընկերությունը ստանալու է որպես նոր աշխատակից 60%-ի չափով, իսկ միգրանտը ուղիղ հենց աշխատակիցն է ստանալու 60%-ի չափով աջակցությունը։ Մի հատ էլ կներեք։ 2026 թվականի հունվարի 1-ից արդեն այս կարգավորումը վերափոխվում է։ Ընկերությունները այլևս միգրանտների ներգրավման համար աջակցություն չեն ստանալու, այլ ուղիղ աշխատակիցներն են ստանալու։ Այս 720,000 դրամը կիսվում է մի մասը, ուրեմն ընկերությանը, որովհետև նա նոր աշխատակից է ներգրավել, նոր աշխատատեղ է ստեղծել։ Այս 720,000-ը ինչքան է։ Կեսը։ Կեսը։ Այո։ Մյուս կեսը ուղիղ աշխատակցին է գնալու, միգրանտին է գնալու։ Որպես պետական աջակցություն կառավարության կողմից։ Այո։ Շատ լավ։ Այս մեկը հասկացանք, էլի։ Եվ մասնագիտական վերապատրաստման համար մենք նախարարի հրամանով այս կառավարության որոշումից հետո լիցենզավորված վերապատրաստման ծառայություններ մատուցող լիցենզավորված ընկերությունների ցանկ ենք հրապարակելու, եւ այն ընկերությունները, որոնք այդ ընկերությունների միջոցով իրենց աշխատակիցներին վերապատրաստման դասընթացների միջոցով ներդրում կկատարեն, մենք 50%-ի չափով եկամտահարկի աջակցություն ենք ցուցաբերելու ընկերություններին։ Ում եկամտահարկի։ Տվյալ աշխատակցի մասով վճարվող եկամտահարկի 50%-ի չափով 3 ամիսների համար վճարելու ենք, պետական աջակցություն ենք տալու ընկերությանը։ Այսինքն այդ գումարում այս 720,000-ին, Որ 120,000։ 720,000։ Հիմա միգրանտը հունվարի 1-ից եկել է աշխատել է, Այո։ Եւ 3 ամիս աշխատել է։ Հիմա մենք այդ միգրանտի համար 720,000 դրամ 720 000 դրամ այս տարի վճարում ենք, այո, ընկերությանը։ Եվ եթե նաև միգրանտին Մի րոպե կներեք, հիմա եթե ինքը եկել է հունվարից մինչև ապրիլի 1 աշխատել է եւ այս վերադարձնում ենք, եթե ապրիլից հունիս էլ մի հատ համաշխատել է, համ վերապատրաստվել է, այս 720 000-ն ենք վճարում, մի հատ էլ 50% արդեն եկամտահարկի պլյուս 150 000 դրամ։ Այո, բայց հստակ սահմանված ցանկ կա, չգիտեմ, Microsoft-ում կամ Cisco-ում, տարբեր միջազգային հարթակներում, որ տվյալ լիցենզավորված ընկերությունները պետք է սերտիֆիկատ տան։ Չէ, պարզ է, դա արդեն դրա դիմաց, այսինքն ինքը ներկայացնում է պետությանը եւ մենք այս երկու այո, տողն է, թե էլի բան կա։ Չէ, սրանք են։ Լավ։ Հերիք չէր, պարոն վարչապետ։ Լավ պրծանք, որ էլ բան չենք տալիս։ Շատ լավ։